Ես դերը հազվում եք, հա հագիստ աշխատում եք։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Եթե գործեն, այդ է մեր ելքը։ Այս անգամ իրանք են խնդրելու, որ մենք մտնենք հարկային դաշտ։ Ճիշտ է։ Հիմա 10,000 տաքս ողարորդ դեղին համարները հանել են, հետո ասին դեղիները հետ է, մարդիկ ջղայնացան, ասին չհասկացան, 6 ամիսը մեկ օրենք են բողոք, լրի վազել են անա ձեռներեսները, ապորինի քշում են, հարկային մարմինները ոչ մի բան չի կարում անի, չի կարա ազգովի տուգանի, բացառված է։ Մենք արդեն հավաքեցինք անհրաժեշտ 45 ստորագրությունները։ Արտահերթ նիստ հրավիրելու համար ստորագրել են բոլոր ոչ իշխանական քաղաքական ուժերի պատգամավորները, բոլորը, այսինքն բոլոր, ուրեմն նաև անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանն է ստորագրել, այսօր նշանակված է ժամը 18:30-ին, ուրեմն արտահերթ նիստը, օրակարգը ձեզ հայտնի է, երեք մենք ձեզ հետ միասին քննարկել ենք, խոսել ենք, ներկայացրել ենք, չեմ ուզում նորից կրկնեմ, որ առաջին սկզբունքը դա կամավորության սկզբունքն է, երկրորդը 58 միլիոնի շեմը բարձրացնել 150 միլիոնի։ Ես սահմանել միջև 16 թվականի հունվարի 1-ը անցումային դրույթներ, 1 տարի 3 ամիս։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, մենք կարծում ենք, որ իսկապես պետք է այդ նիստը կայանա, տեսնենք, քվորում կլինի, թե չի լինի, դա ցույց կտա ժամը 18:30-ի։ Իրանք հրոխոտ են, վաղաշվում, իրանց միացնում, իրենց աշխատում են։ Ասում եմ, մի ոգևորվեք, իշխանությունը ձեր ոգևորությանը հակառակն է անելու, փորձելու է ամեն ինչ անել, որ նիստը չկայանա։ Երեք էլ 3-6 անց կես կար արտահերթ նիստ, ոչ մի հարաբերական չի մասնակցել։ Այսօր էլ են նույնը անել։ Բնական է, որ այսօր էլ են նույնը անել։ Իրենց մտածողությամբ այն ինչ որ իրենք ընդունել են, շատ ճիշտ է։ Պահանջը, խնդրանքը ձեզ, ուզում եք այս օրենքը անցնի, ուզում եք իրենք ընկրկեն, դուք պետք է առաջ գնաք, դուք պետք է մասնակցեք, դուք պետք է նիստի ժամանակ փորձեք հարաբերական պատգամավորներին ճնշել, որ իրենք մասնակցեն նիստին, ինչը իրենց սուր պարտականությունն է, ինչը սահմանադրական պարտավորություն է, որ պատգամավորը, ես օրենքն եմ ասում, պետք է մասնակցի բոլոր նիստերին,